ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 22-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի հուլիսի 19-ի համար 893-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն, Ներկայացուցիչ պան վարչապետ, հարգելի գործընկերներ։ Սույն նախագծի ընդունումը ունի հետևյալ նպատակները։ Մասնավորապես առաջին հիմնական նպատակը ունեցել ենք սպանդանոցային ցանցը Հայաստանում եւ սպանդանոցային մորթի տարածվածությունը Հայաստանում ընդլայնել։ Այնուհետև հաջորդիվ նպատակները դրանք ագրոնպայնային ոլորտում գործնություն իրականացվող տնտեսվարողների տեխնոլոգիական հագեցվածության մակարդակի շարունակական բարձրացումն է, ինչպես նաև որի հետևանքով նպատակ ունենք թողարկվող արտադրանքի որակական եւ անվտանգային ցուցանիշները բարելավել, հայրենական արտադրության մրցունակությունը բարձրացնել եւ իհարկե դրա միջոցով արտահանման նոր շուկաներ գտնել եւ մեր արտահանման ուղղությունները դիվերսիֆիկացնել։ Նշեմ, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի արկա է կառավարության կողմից ընդունված որոշում 18 թվականի, որով ագրոպարենային ոլորտի սարքավորումների լիզինգի աջակցության ծրագիր է տրամադրում։ Այդ ծրագիրը ունի այսպիսի առանձնահատկություն. մեկ տնտեսվարողի համար, որ ցանկացած պայի համար լիզինգի ընդհանուր գումարը չպետք է գերազանցի 1 միլիարդ դրամ, այսինքն եթե ինքն օրինակ ունի 1 միլիարդ ծանրաբեռնվածություն, այլ ագրոպարենային սարքավորումներ չի կարող ձեռք բերել։ Եթե իջեցրեց պարտավորություն օրինակ 800 միլիոնի, կարող է եւս 200-ի ձեռք բերել եւ այսպես շարունակ։ Սակայն մենք տնտեսվարողների հետ մեր վերջին քննարկումները, ինչպես նաեւ այն ընդհանուր զարգացումները, որոնք որ շուկայում եղել են մեր դինամիկան, մենք տեսնում ենք, որ նախ առաջին տնտեսվարողները բավականին լավ օգտվել են այս ծրագրից, բավականին լավ մարումներ կան, դա իր արդյունքներն է տվել տնտեսության արտադրողականության, արտահանման եւ բազմաթիվ այլ ոլորտներում, մասնավորապես ագրոպարենային ոլորտում, եւ նրանք պահանջ են դնում, որ ցանկալի կլներ այդ շեմը բարձրացնել։ Եվ այդ պատճառով մենք առաջարկում ենք այս 1 միլիարդի շեմը բարձրացնել 2 միլիարդի։ Հաջորդ ուղղությունը դա սպանդանոցային տնտեսություններ հիմնելու, մասնավորապես շարժական եւ շարժական մոդուլային սպանդանոցներին էր վերաբերվում։ Այստեղ այդ սահմանաչափը մի բացառություն կա, այս ուղղությամբ սահմանաչափը ընդամենը 200 միլիոն դրամ էր, մենք էստեղ ենք առաջարկում սահմանաչափը բարձրացնել, բոլորի համար համաչափ դարձնել 2 միլիարդ դրամը։ Այնուհետև հաջորդ բարելավումը, որ այս ծրագրում առաջարկում ենք, հետևյալն է։ Նախ նշեմ, որ ծրագրի շրջանակներում մեծ ծավալով լիզինգներ հիմնականում ներգրավում են ագրոմերամշակման, ինչպես նաև ջերմոցային եւ սառնարանային տնտեսությունների պահպանության գործնություն իրականացող տնտեսվարողները, որոնց գերակշռող մասը ըստ էության արդեն նշեցի օգտվել է այս ծառայություններից։ Մյուս ուղղությունը, որի բարելավումը որ նշում եմ, դա տոկոսադրույքներին է վերաբերվում։ Այսօր սովորաբար լիզինգի մեր դիտարկումներով լիզինգի տոկոսադրույքը 12.5-ից մինչև 15% է, կախված պայմաններից, բանկերից, եւ մենք փոխհատուցում ենք 10%-ը, առաջարկում ենք փոխանցել 12%-ը, եւ եթե դիտարկենք, որ ամենատարածված տոկոսադրույքը այս պայմանը մոտավորապես 14%-ի համաններում է, ապա ստացվում է, որ ընդամենը 2%-ով են մեր տնտեսվարողները ձեռք բերելու այս սարքավորումները, եւ արտարժույթային դեպքում, օրինակ դոլարային վարկերը սովորաբար 8-8.5% են, մենք 6-ն ենք փոխհատուցում, հիմա 7-ն ենք առաջարկում փոխհատուցել, այսինքն ստացվում է, որ 1-1.5%-ով են արտարժույթով օրինակ կարողանալու վերցնել, ինչը եւս շատ լավ պայման է համարվում, ընդ որում ոչ միայն մեր գնահատմամբ, այլ նաեւ մեր տնտեսվարողները իրենք շատ են գնահատում։ Հիմա մի փոքր այնուամենայնիվ այս կուզեի խոսել սպանդանոցային ծառայությունների եւ սպանդանոցային մորթի մասին, որովհետեւ նախաձեռնության գաղափարը այստեղից է եկել, պարոն վարչապետ, նաեւ ձեր այցելությունների ժամանակ ձեզ բազմաթիվ հարցադրումներ են իջեցրել, որ չեն կատարում սպանդանոցային մորթ, որովհետեւ չկա սպանդանոց, կամ սպանդանոցը այնքան հեռու է, որ մինչեւ տեղափոխում ենք մեր անասուն
հարցություններին այդ տարածք մեր ստացած շահույթի մեծ մասը կամ ամբողջությամբ ուղղակի տրամադրելու ենք տեղափոխմանը, կամ այնքան քիչ է գլխականակը, որ իրենք սպանդանոցները, այսպես ասած, չեն գալիս այդ տարածքներում եւ մորթանում են։ Դրա լուսման տարբերակը մենք կարծում ենք մեր ծրագիրը կարող է լինել, մասնավորապես ես արդեն նշեցի, որ տոկոսադրույքներն առաջարկում ենք փոխհատուցվող բարձրացնել, բայց այս ծրագրի մասով մեկ կարևոր փոփոխություն ենք անում։ Լիզինգի ձեռքբերման ժամանակ կանխավճար հայտնի է, որ կա 20% կանխավճարը, այս դեպքում եթե շարժական օրինակ սպանդանոց են ձեռքբերում կամ մոդուլային սպանդանոց են ձեռքբերում, ապա կանխավճարի 80%-ը մենք սուբսիդավորում ենք, այսինքն փաստացի ստացվում է, որ 4% կանխավճար է անում տնտեսվարողը, այսինքն սա շատ էլի շատ լավ կարևոր պայման է, եւ սակայն մենք որոշակի պայմաններ ենք դրել, որպեսզի մեր ուզած խնդիրը լուծվի։ Ասեմ, որն է պայմանը։ Հիմա Հայաստանում կան որոշ տեղեր, որտեղ կան սպանդանոցներ եւ կան մարդիկ, որոնք այդ սպանդանոցներից օգտվում են, եւ կան բազմաթիվ տեղեր, որտեղ այդ սպանդանոցների հասանելիության հարց կա։ Այստեղ մարզպետարանների հետ մեր ծրագիրը այդպես է նախագծված, մարզպետարանների հետ համատեղ աշխատանք է լինելու, մարզպետարանները հրապարակելու են այն բնակավայրերի ցանկը, որտեղ իրենք կուզեն, որ այս ծրագրերից օգտվեն, մենք եւս կհրապարակենք այդ ցանկը, մարզպետարանները մեզ կտան, այնտեղ 15 կիլոմետրի հեռավորությամբ ունենք դրել, որպեսզի նաև գործող սպանդանոցներին, որտեղ մեծ ներդրումներ են արել, չխանգարի նոր շարժական սպանդանոցային ծառայությունը, եւ այդտեղ գործնություն ծավալող, այսինքն եւ կա դիմումի ձև, որը մեր նախագծին կծված է, եթե մարդը գալիս է եւ դիմումը գրում է եւ պարտավորությունը ստանձնում է, որ ինքը այդ տարածքում է իր գործնությունը իրականացնելու, ապա այդ դեպքում արդեն մենք այս սուբսիդավորումը կանխավճարի իրեն տալու ենք, եւ սա այս եղանակով մենք կարծում ենք, որ նախ սրանք շատ ավելի մոբիլ են, շատ ավելի էժան են իրենց գնային առումով, քան ստանդարտ սպանդանոցներ, մենք կարծում ենք, որ սա նաև շատ լավ բիզնես հնարավորություն է, այսինքն քիչ ներդրում անելով, կարելի ասել համարյա ներդրում չանելով, ունենալ շարժական սպանդանոց, մեքենա, որը այնուհետև կծավալի այդ բիզնես գործնությունը, ինքը իրեն իր լիզինգը կսպասարկի եւ արդեն ինչ որ պահից կապահովի շահույթ այդ ընտանիքի կամ այդ տնտեսվարողի համար։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պապյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ, քանի որ այստեղ խոս գնաց սահմանաչափի բարձրացման մասին, ես ուզում եմ մենք արձանագրենք, որ գյուղատնտեսության եւ ոչ միայն գյուղատնտեսության ոլորտում մեր զարգացման ծրագրերը իրենց ընթացքով շատ հաճախ մեր մտածողությունը եւ ընկալումը փոխում են։ Եթե հիշում եք, ամենասկզբում մենք այս ծրագրերը որ արում էինք, աջակցության եւ այլն, ուզում ենք հնարավորինս ցածր շեմեր սահմանենք, ասենք, օրինակ գյուղատնտեսության աջակցության դեպքում մինչեւ 3 հեկտար լիներ, 3 հեկտարից ավել չանեին, գլխականակի դեպքում, չգիտեմ, հնարավորինս քիչ լիներ, լիզինգի դեպքում հնարավորինս քիչ լիներ, բայց հետո երբ որ գնում էինք, այսինքն մենք ուզում էինք, այսպես ասած, սոցիալական, հնարավորինս սոցիալական ուղղվածություն տալ։ Հետո մենք կանգնեցինք իրավիճակի առաջ, որ տեսանք, որ այդ ծրագրերից ոչ մեկ չի օգտվում։ Ամենատարբեր պատճառներով։ Եվ էլի շփումների ընթացքում տեսանք, որ բազմաթիվ մարդիկ, ովքեր ուզում են օգտվեն, չեն կարողանում, որովհետև մենք այնքան փոքր սահմանաչափեր ենք դրել, որ նրանք, ովքեր ուզում են աշխատեն, չեն կարողանում, նրանց, ում ուզում ենք մենք այդ ծառայությունը մատուցել, որ իրենք աշխատեն, իրենք էլ չեն ուզում։ Եվ հետևաբար մենք հնդացած կամաց քայլ-քայլ փոխում ենք մոտեցումը, եւ մեր մոտեցումը հետեւյալն է, եթե մարդը աշխատում է, լավ աշխատում, ավելին է ուզում անի, մենք պետք է իրան աջակցենք, որովհետեւ իրանք են լոկոմոտիվը, իրանք են, որ պետք է մյուսներին հետևներից ստանեն։ Հակառակ դեպքում, եթե մենք այս փոփոխությունները չանենք, շատ մեծ պորտֆելներ մենք չենք ստանա, եւ ես կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է։ Աշխատելա մարդը, ավելի զգում է, որ ավելի մեծ ներուժ ունի, եւ այդ ավելի մեծ ներուժը իրացնելու ճանապարհին աջակցության կարիք ունի, ուրեմն մենք պետք է իրան աջակցենք։ Մեր բոլոր այն բոլոր ինտենսիվ այգիները, որ ես այս ընթացքում այցելել եմ եւ որոնք մեր ծրագրերից օգտվել են եւ իրականության մեջ կան,
որևէ մեկը մեր այն սկզբանե նախատեսած սահմանաչափերին չի համապատասխանում եւ ընդհակառակը իմ ընկալմամբ եւ տրապարությամբ այն մեր սկզբանե նախատեսած սահմանաչափերով ոչ մի ինտենսիվ այգի Հայաստանի Հանրապետությունում չկա գուցե նաեւ այն պատճառով որ այդ չափ ինտենսիվ այգի ունենալը պարզապես իմաստ չունի ունենալիս պետքա ունենալ որոշակի չափի մինիմալ չափի որը ինքը իրան ծախսարդյունավետությունը ապահովի։ Հաջորդ այո, պարոն Պապյան, շատ ճիշտ նկատեցիք, էլի սա այն դեպքն է, երբ որ մենք որոշումը կայացրել ենք եւ որոշման հետեւից գնացել ենք, տեսնենք ինչ կա, չկա, չգիտեմ ինչքան արագ ենք գնացել, բայց այնուամենայնիվ գնացել ենք եւ նաեւ պրակտիկան ենք փորձել ուսումնասիրել, որովհետեւ ի սկզբանե էլ մեր կանխավարկածներն էր, որ այնտեղ որտեղ ներդրումներ չեն գտնվի սպանդանոցներ կառուցելու համար, կլինեն շրջիկ սպանդանոցներ, որից հետո մարզային բազմաթիվ այցերի ընթացքում մենք տեսանք, որ չկան ընդհանրապես սպանդանոցներ, բայց նաև սա մեզ համար, որովհետև շատ դեպքերում ասում են, որ այդ շրջիկ սպանդանոց, տենց երևույթ, այդ ինչ ասոտից հնարած բան, տենց բան գոյություն չունի եւ այլն, չկա տենց բան, վերջին այցերից մեկում ես ստիպված էի անձամբ թեմայի մեջ խորանալ, ընդհուպ պարզել Հայաստանում այսօր գործող շրջիկ սպանդանոց գոյություն ունի թե չէ։ Եվ ընդ որում այն պահից, երբ որ մենք պարզեցինք անուն ազգանունով, հեռախոսի համարով, շահագործողով, այդ գործիք հետ շրջիկ սպանդանոցը քանի մետր է երկար, ինչքան է քաշը եւ այլն եւ այլն, երբ որ համոզվեցինք, որ կա, որոշեցինք այս ծրագիրը իրականացնել եւ այո ստացվում է, որ օրինակ ըստ էության մի քանի միլիոն դրամ արժողություն ունեցող շրջիկ սպանդանոցը ներդրողը պոտենցիալ ներդրողը կարող է ասենք օրինակ 2 միլիոն դրամ եթե այդպեսի գնանոց սպանդանոց կա, չգիտեմ, լավ 10 միլիոն 10 միլիոնի օրինակը բերենք 10 միլիոն դրամ արժողություն ունեցող սպանդանոցը մարդը այս մեր ծրագրի պայմաններում կարող է ձեռք բերել մոտավորապես 500 000 դրամ, ովը մի բան է լավել, որովհետև եթե 2 միլիոն դրամ պետքա կանխավճար տա, այդ 2 միլիոն դրամի 80%-ը կառավարությունը դրամաշնորհի տեսքով տալիս է քաղաքացուն, ներդրողին, այն մնացածը ինքը սեփական միջոցներից արդեն պետքա ներդրի 400 000 դրամ է ստացվում, որ այսինքն 2 միլիոնից 1 միլիոն 600 000-ը կառավարությունը տալիս է անհատույց պայմանով, որ մարզպետարանների հետ աշխատանքով համատեղ այդ ներդրողը պետք է պարտավորվի, որ այս որոշակի տարածքը ինքը այդ սպանդանոցով սպասարկելու է եւ ճիշտ նշեցիք, այդ 400 000 դրամը ներդնելով 10 միլիոն դրամանոց ապրանքը ձեռք բերելով ինքը ծառայություն, լավ ծառայություն մատուցելու պարագայում ինքը հնարավորություն կունենա այդ վճարումները իրականացնել եւ լիզինգը փակել։ Բայց այստեղ մի դիտարկում էլ եմ ուզում անեմ։ Անկախ նրանից ինչ կառավարությունը ինչ աջակցություն է ցուցաբերում, ինչ ծրագիր է անում, սա բիզնես է, հասկանում եք, եւ յուրաքանչյուր ներդրող, յուրաքանչյուր բիզնեսմեն պետք է հասկանա, որ իր բիզնեսի պատասխանատուն է սա, ինքն է, որովհետեւ ես հիմա կռահում եմ, մենք տենց դեպքեր ենք ունենալու, գնալու ենք մարզեր, մեկ էլ տենալու ենք, որ սիրուն ներկած բանը շրջիկ սպանդանոցը դրած, մի քաղաքացի տխուր դեմը կանգնած է եւ սպասում է մեզ, գնալու ենք ասելու ենք ինչ կա, դե ասելու ես առաջ չի աշխատում, չի աշխատում, չկա, պահանջարկ չկա, եւ մենք քաղաքացուն բացածելու ենք, ասելու ենք եղբայր կամ քուր, դա քո բիզնեսն է, մենք քեզ ինչով ասես աջակցել ենք, բիզնեսի հետագա եկամտաբերությունը ապահովելը քո խնդիրն է, քո, դու այն ծառայություն պետք է առաջարկես, որ գյուղացին գա, մենք պետական բոլոր ընթացակարգերով այդ ապահովել ենք, հիմա մնում է, որ դու այդ ծառայությունը առաջարկը ապահովես, որ բիզնես ասես, մեկի մոտ ստացվում է, մեկի մոտ չի, այդպիսի դեպքեր էլ կան, որ մարդկանց թվում է, որ մենք աջակցության ծրագիր ենք անում, այս փողը տալիս ենք, այս քիչ ամանում վերջը ասեն, դե եկեք բան արեք, էլի եկեք այս սպանդանոցը աշխատացրեք, ես էլ տանեմ, երբ պետք է եկեք
իմ եկամուտը տվեք ինձ, գնացեք ձեր գործերով։ Այսինքն էս էլ շատ հետաքրքիր մտածողություն է։ Բիզնեսը ինքը ռիսկ է։ Բիզնեսը ինքը ռիսկ է, եւ քաղաքացին պետք է հասկանա, դա իր միայն իր բացառապես իր ռիսկն է։ Եվ սա շատ կարևոր ըմբռնում է, որովհետև քաղաքացին մարդիկ կա թվում է, որ իր բիզնեսը ընկածավ, դե կառավարություն արի բան արա, պարտքերը փակի։ Եվ այն եւ այդպես շարունակ։ Այսինքն էս պատասխանատվության մասնաբաժինը շատ դեպքերում չի ընկալվում։ Ու սա շատ ֆունդամենտալ եւ խորը պրոբլեմա։ Այսինքն մեկին թվում է, որ եթե ինքը բիզնես ստեղծեց եւ սննկացավ, կառավարությունն է մեղավոր։ Բայց որ բիզնես է ստեղծում եւ միլիոններ է աշխատում, ոչ մեկ չի ասում, կառավարություն ջան, շնորհակալություն, ես ինչ լավ, ես բան արի։ Այս տարի ասենք ենթադրենք այսքան միլիոն աշխատեցի։ Չենք էլ ուզում, մենք հարկերը տալիս է, դա շնորհակալության ամենալավ ձևն է, որը մենք ակնկալում ենք։ Բայց էլի եմ ասում, ամեն մարդ պետք է հասկանա, որ բիզնեսը իր ռիսկն է, ինքը իր ռիսկով որոշում բիզնես։ Կառավարությունը աջակցում է, աջակցեց, պրծավ, պրծավ, վերջ։ Էլ չմտածի, որ դե էսա գնամ, մտնեմ այս կառավարության այս ծրագրերի խողովակների մեջ, հետո էլ կամած կգան պարտքերս կփակեն, էլի չկա տենց բան։ Համեցեք այդ դիտարկումներ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի քանի թիվ ներկայացնեմ, որը այս ծրագրերի հաջողության ապացույցն են։ Այս ընթացքում ագրո-վերամշակման, ագրոպարնային ոլորտում գործնություն իրականացնող ընկերությունները 45.5 միլիարդ դրամի պորտֆել են ձեռք բերել, այսինքն միայն ագրոյի, այո, որի հետևանքով իրենք 2930 սարքավորում են ձեռք բերել գործարանների համար սարքավորումներ, իսկ մյուս ծրագիրը՝ գյուղտեխնիկայի լիզինգը, այստեղ պորտֆելը արդեն 17 միլիարդից ավել է եւ 3677 միավոր գյուղտեխնիկա է ձեռք բերվել, այդ թվում 1349 տրակտոր եւ 20 կոմբայն, ես պարզապես կոմբայնների հետ կապված մի հետաքրքիր միջակայություն նշեմ, որը ինձ փոխանցել են մեր գյուղատնտեսները, ֆերմերները, իրենք նշում են, որ այս նոր կոմբայնների դեպքում կորուստը մինչև 30% ավելի քիչ է, այսինքն հին սովետական կոմբայները իրենք քաղելու ժամանակ, օրինակ, ծորենի մի ահագին մասը այսպես դաշտում կորցնում են, կամ որոշակի այսպես ասած բարձրությունից հետո չեն կարողանում նորմալ քաղել, իսկ սրանք արդյունավետ են։ Եվ դա այն մյուս ծրագիրը, մեծ ծրագիրն էլ, այնտեղ արդեն սրընթաց մոտենում են 300 միլիարդ 200 միլիարդի առանց սրա, թե սայլները։ Առանց սրա, նա 292 ենք արդեն առանց սրա։ Այո, եւ ուզում եմ հիշեցնեմ հարգելի գործընկերներ, որ լիզինգի մեր ծրագրի այս առանձնահատկությունը հետեւյալն է, որ մեզ պարտադիր պայմանա, որ պետքա ձեռք բերվի չօգտագործված տեխնիկա, ընդհանրապես չօգտագործված։ Եվ ուզում եմ նաեւ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այն, որ մենք մեր փողոցներում, դաշտերում, շինհրապարակներում գնալով ավելի ու ավելի քիչ ենք տեսնում կներեք արտահայտությանը սպայթած տեխնիկաներ, դա այս ծրագրի շնորհիվ է։ Հա դուք, ես ուս, այսինքն մեր ավտոճանապարհներին, մեր շինհրապարակներում, մեր դաշտերում մենք եթե էլի այդ տրամաբանությունը բերենք, էլի ավելի գունագեղ պատկեր ունենք։ Եվ սա առաջին հերթին այս ծրագրի շնորհիվ է, որը մեկնարկել ենք 2020 թվականին, չէ՞, եթե չեմ սխալվում, բան COVID-ի շրջանում ենք մեկնարկել, եւ որը մեր ունեցած էլի ամենահաջող ծրագրերից մեկն է, որտեղ անթերի չի, բայց հաջող ծրագիր, եւ դրա արդյունքը վիզուալ մենք տեսնում ենք իսկապես ամենուր շինհրապարակներ, գյուղ հրապարակներ, երթևեկող բեռնատար ավտոմեքենաներ, մենք ավելին, այսօր մենք բեռնատար ավտոմեքենաների եւ տեխնիկայի վաճառքի MPC ճոխկետեր ենք տեսնում։ Դա էլ այս ծրագրի շնորհիվ, որովհետեւ ներդրող արդեն գիտի, որ կա գնորդը եւ բնականաբար շուկայում շատ լավ մրցակցություն կա, ձևավորվել այդ մրցակցությունը, որը իր հերթին բերում է նման իրադրությունների։ Այսօր ամենուր Հայաստանում, ես օրինակ Երևանի գրեթե բոլոր մուտքերում այդպիսի բաներ տեսնում եմ, վաճառքի հրապարակներ տեսնում եմ, այնպիսի տեխնիկաներ են վաճառում, որոնք ընդհանրապես կարողա
այդ մի բազայում երևի այնքան տեխնիկա կա, որ մի քանի տարի առաջ Հայաստանում կարող մատների վրա հնարավոր լիներ հաշվել, ինչը շատ լավ է, ինչը եւ ճանապարհաշինության որակի վրա է ազդում, եւ գյուղատնտեսության որակի վրա է ազդում, ամեն ինչի որակի վրա է ազդում։ Շատ համեցեք, պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, հարց ծագեց իմ մոտ, իսկ մեր համայնքները, խոշորացված համայնքները հնարավորություն ունեն լիզինգային ծրագրերից օգտվելու։ Համայնքը ֆիզիկական անձի մասին չի, իրավաբանական։ Իրանք էլ սուբվենցիայի ծրագրից հնարավորություն ունեն օգտվելու։ Ու չունեն սուբվենցիոն ծրագրով չի եղել, որ տեխնիկա ենք ձեռք բերել համայնքի համար։ Այսինքն սուբվենցիոն այդպեսի տող ունենք տեխնիկա։ Միչալոց կարող է իմաստ ունենա, պարոն Պապիկյանի գաղափարը կարող է լավը լինի, ասենք սուբվենցիայից հանում ենք այդ տողը, լիզինգի հնարավորություն ենք տալիս։ Որտեվ սուբվենցիա մի հատ դիտարկեք, կարող է մեր այս սուբվենցիոն փոփոխություններում իմաստ ունենա։ Այսինքն այդ տողը, ասենք ոչ թե սուբվենցիայով ենք մենք դա անում, այլ լիզինգով ենք անում, համայնքը կարող է գնալ եւ նույն ձեւով տոկոսներ իրա սուբսիդավորենք։ Համեցեք։ Շատ լավ, պարոն Վարդապետ, պարոն Պապիկ, քննարկենք եւ ձեր նշած մոդեցումների շրջանակում, եթե կարիք լինի, կփոփոխենք, եթե չէ, կտեղեկացնենք եւս մեկը։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ։ Չկան դիտարկումներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 41-ը, Երերույք, 5 Խնձորեսկ, Բերդկունք ամրոց, Նորատուսի խաչքարեր, պատմամշակութային արգելոցներ ստեղծելու, Երերույք, 5 Խնձորեսկ, Բերդկունք